Ձեզ ենք ներկայացնում տոլմա և լսունած կաղամբ պատատելու դոլմեր բացարիք սարքը, մեկ, երկու և այն պատրաստ է։ Այս յուրահատուկ սարքն անփոխարինելի է և կարելի է օգտագործել տանը, սրճարանում, ռեստորանում և նույնիսկ փոքր արտադրամասում։ Քայլ առաջին, տեղադրեք տերևը դոլմերի վրա։ Քայլ երկու, ավելացրեք համապատասխան քանակով լսոնը և սահեցրեք սարքը առաջ և պատրաստ է։ Մթերքը ունի կանոնավոր կրկնվող տեսք 60 մմ երկարությամբ և 10-15 և 22 մմ տրամագծով։ Տրամագիծը փոխելու համար անհրաժեշտ է տեղափոխել ետին շերտաձողը համապատասխան չափով։ Տոլմա և լցոնած կաղամբ փաթաթելու դոլմեր բացարիք սարքը թեթև է, հարմար և դինամիկ։ Պահարանում այն շատ դեղ չի զբաղեցնում, լվացվում է արագ և հեշտ։ Տնային տնտեսուհիները և խոհարարները մի քանի փորձից շատ արագ կտիրապետեն սարքին։ Այս հրաշք սարքի շնորհիվ դուք պատրաստելու համար կծախսեք մի քանի անգամ ավելի քիչ ժամանակ և վերջնական արդյունքն էլ շատ գոհացուցիչ կլինի։